ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը սպառնալիք է հնչեցրել Իրանի հասցեին, խոստանալով ամբողջովին ոչնչացնել երկիրը, եթե իր կյանքը վտանգի տակ հայտնվի։ Նրանք չպետք է այդպես վարվեն, բայց ես նախազգուշացրել եմ, եթե ինչ-որ բան պատահի, ամբողջ երկիրը հօդս կցնդի։ Իմ հրամանագրերը շատ հստակ են, եթե ինչ-որ բան տեղի ունենա, նրանք կջնջվեն երկրի երեսից, ասել է նախագահը մեկնաբանելով News Nation-ի հաղորդավարի այն պնդումը, թե Իրանը սպառնում է Թրամփին։ ԱՄՆ ղեկավարը նաև մեղադրել է իր նախորդին, նախագահ Ջո Բայդենին, Թեհրանի նկատմամբ բավարար կոշտ քաղաքականություն չվարելու համար։ Կորեայի Հանրապետության նախագահ Լի Չժե Մյոնը մտադիր է ջանքեր գործադրել վերականգնելու 2018 թվականի սեպտեմբերի 19-ին ԿԺԴՀ-ի հետ ստորագրված ռազմական ոլորտում լարվածության նվազեցման համաձայնագրի գործողությունը։ Հարավի և հյուսիսի միջև ոչ կանխատեսված բախումները կանխելու, քաղաքական գործիչների և զինվորականների միջև վստահությունը ամրապնդելու համար ես կձգտեմ վերականգնել 2018 թվականի սեպտեմբերի 19-ի ռազմական համաձայնագիրը, ասել է նախագահը։ Բացի այդ, նա խոստացել է ջանքեր գործադրել ԿԺԴՀ-ի և ԱՄՆ-ի միջև երկխոսության հնարավորինս արագ վերականգնման, ինչպես նաև Սեուլի և Փհենյանի միջև հաղորդակցության համար պայմանների ստեղծման ուղղությամբ։ Մենք կշարունակենք խնդիրների լուծման ստեղծագործական մոտեցումներ փնտրել, քանի որ խաղաղությունը համապատասխանում է թե հարավի, թե հյուսիսի շահերին, հավելել է հարավկորեացի առաջնորդը։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Միացյալ Նահանգները տիրապետում են այնպիսի զինատեսակների, որոնց մասին աշխարհի մյուս երկրներին հայտնի չէ։ Մենք ունենք զենք, որի մասին ոչ ոք չգիտի։ Հավանաբար լավ կլիներ այդ մասին ոչ մեկին չասել, բայց մենք ունենք զարմանալի զինատեսակներ, ասել է նա՝ մեկնաբանելով լրագրողի այն հայտարարությունը, թե Վենեսուելայում իրականացված ռազմական գործողության ընթացքում կիրառվել է ինչ-որ տեսակի ձայնային զենք։ Ամերիկյան վարչակազմի ղեկավարը չի բացահայտել հիշատակված զինատեսակի վերաբերյալ որևէ մանրամասներ։ Պենտագոնը դեռ չի ստացել հրահանգ սկսելու ԱՄՆ-ի ռազմական օպերացիայի ծրագրի պատրաստումը Գրենլանդիայում, հայտնում է New York Times թերթը, հղում անելով իր աղբյուրներին։ Թերթը հիշեցրել է, որ Պենտագոնը մշակում է ծրագրեր տարբեր անսպասելի ռազմական իրավիճակների համար։ Այնուամենայնիվ, նախարարության աշխատակիցներին դեռ չեն վստահեցրել Գրենլանդիայում օպերացիա պլանավորելու խնդիրը, նշել են աղբյուրները։ Մասնագետների կարծիքով, տեսականորեն ամերիկյան զորքերին դժվար չի լինի գրավել կղզին։ Այնուամենայնիվ, Պենտագոնի աշխատակիցներն ու բարձր դիրք ունեցող ամերիկյան զինվորականները դժգոհ են այն հայտարարություններից, թե հնարավոր է ուժային օկուպացիա Գրենլանդիայում, նշել է հրատարակությունը։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի քաղաքականությունը դարձել է նվեր Ռուսաստանի Դաշնության առաջնորդ Վլադիմիր Պուտինին։ Նման տեսակետ է հայտնել գերմանական պարբերականը։ Դոնալդ Թրամփի երկրորդ ժամկետը եվրոպական ուղղությամբ դարձել է Մոսկվայի համար նվեր, նշվում է հրապարակման մեջ։ Հոդվածում ասվում է, որ ԱՄՆ-ի աջակցությունը Ուկրաինային սպառվել է, իսկ ամերիկացիների Եվրոպայից դուրս գալը դարձել է իրական սցենար։ Բացի այդ, Թրամփը հիմա սպառնում է Գրենլանդիայի միացմամբ փլուզել Հյուսիսատլանտյան դաշինքը, հավելել է պարբերականը։ Ռուսաստանի Պետդումայի պաշտպանության հանձնաժողովի անդամ Անդրեյ Կոլեսնիկը հայտարարել է, որ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի կողմից հիշատակված ոչ ոքի հայտնի զենքը իրականում դոլարն է։ Այսպես պատգամավորը մեկնաբանել է Թրամփի հայտարարությունը, ըստ որի Վաշինգտոնը ունի հատուկ մարտական միջոց, որի մասին աշխարհը տեղյակ չէ։ Կոլեսնիկի խոսքով, եթե այդ զենքի մասին ոչ ոք չգիտի, ապա հավանական է, որ այն պարզապես գոյություն չունի։ Նա նաև կասկածի տակ է դրել Վենեսուելայում օգտագործված ձայնային զենքի մասին լուրերը, նշելով, որ իրականում գործի է դրվել ֆինանսական ազդեցությունը, կաշառքն ու դավաճանությունը, հատկապես Վենեսուելայի ղեկավարի մերձավոր շրջապատում։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին միացած եպիսկոպոսներն առաջարկում են չեղարկել Ավստրիայի ժողովը։ Հայտարարությունում մասնավորապես ասված է. Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնից եպիսկոպոսներին հրավեր է ուղարկվել մասնակցելու 2026 թվականի փետրվարի 16-ից 19-ին Ավստրիայի Սանկտ Փյոլթեն քաղաքում գումարվելիք հայ եկեղեցու եպիսկոպոսաց ժողովին։ Նշվում է, որ ժողով հրավիրելու որոշումը կայացվել է հունվարի 13-ին գումարված Գերագույն հոգևոր խորհրդի կողմից։ Եպիսկոպոսաց ժողովին նախատեսվում է քննել հայ եկեղեցու եկեղեցու շուրջ վերջին զարգացումները եւ ներեկեղեցական կյանքին առնչվող հարցեր։ Այս խնդրահարույց գրությանն ի պատասխան հայտնում ենք. այսօրվա Գերագույն հոգևոր խորհուրդն անվավեր կառույց է, քանզի այն ընտրվել էր 2017 թվականի եկեղեցական ներկայացուցչական ժողովի կողմից 4 տարի ժամկետով, որի գործունեությունն ավարտվել է 2021 թվականին։ Դրանից հետո անդամների հեռացումներն ու լրացումները կատարվել են Ամենայն Հայոց Կաթողիկոսը գահը զբաղեցնող անձի կամայականությամբ։ Ուստի այդ Գերագույն հոգևոր խորհրդի որոշումները կանոնական չեն։ Ամենայն Հայոց Կաթողիկոսի նստավայրը Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինն է, որը հայ եկեղեցու նվիրապետության կենտրոնն է, ճանաչված եւ քրիստոնյա աշխարհի եւ հայ եկեղեցու նվիրապետական աթոռների կողմից։ Որպես Մայր եկեղեցու հոգևոր կենտրոն այստեղ են ձեռնադրվել բոլոր եպիսկոպոսները։ Իր անկախությունն ամրապնդող Հայաստանի Հանրապետության պայմաններում Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում եպիսկոպոսաց ժողով չգումարելու պատճառները չեն ներկայացվել եւ այդ որոշումը հիմնավորված չէ։ Համակարգող խորհրդի եւ նրան միացած եկեղեցականների արծարծած խնդիրներին, հայ եկեղեցու բարենորոգմանը, Հայաստանեայց Առաքելական մեր Սուրբ Եկեղեցու փաստացի պետի եւ որոշ այլ բարձրաստիճան հոգեւորականների առանձին խնդրահարույց եւ աղմկահարույց դեպքերին Մայր Աթոռի կողմից առ այսօր որևէ արձագանք չի եղել։ Առանձնապես խոշոր չափերով կաշառք ստանալու մեղադրանքով ձերբակալված Հայաստանի Հանրապետության պետեկամուտների կոմիտեի երկու գլխավոր օպերլիազորների նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց ընտրելու միջնորդություններ են ներկայացվել դատարան, որոնք բավարարվել են։ Այս մասին հայտնել է Հակակոռուպցիոն կոմիտեն։ Նշենք, որ օրեր առաջ Հայաստանի Հանրապետության Հակակոռուպցիոն կոմիտեի կողմից իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ գաղտնի քննչական գործողությունների արդյունքում հանցավոր արարք կատարելուց անմիջապես հետո ձերբակալվել են պետեկամուտների կոմիտեի երկու գլխավոր օպերլիազորներ։ Վերջիններս մեղադրվում են տնտեսվարողի օգտին ապօրինի գործողության դիմաց նրանցից առանձնապես խոշոր չափերի 9 միլիոն դրամ կաշառք ստանալու մեջ։ Տեր Զարեհ քահանա Աշուրյանը, ով ժամանակին հոգևոր ծառայություն էր իրականացնում Մասյացոտնի թեմում, իսկ այժմ Թեոդոսիայի Սուրբ Սարգիս եկեղեցու հոգևոր հովիվն է, զարմացած է, ուր են նայում իրավապաշտպան կազմակերպությունները, երբ սպառնում են հոգևորականներին։ Ինչու չեն արձագանքում մեր պետությունում հավատարմագրված ներկայացուցչությունները, երբ այսքան ատելության խոսք է գեներացվում եկեղեցականների դեմ, ովքեր չեն միաբանվում իշխանականներին, ընդդեմ Սուրբ Եկեղեցին, երբ մեր հոգևորականները ֆիզիկական հաշվեհարդարների սպառնալիքի տակ անգամ վախենում են ընտանիքի անդամներին տանը միայնակ թողնել։ Վտանգված է ժողովրդավարությունը, անձնական կյանքի անձեռնմխելիությունը, աշխարհը կուրացած է, նրանց աչքերը փակ են մեր խնդիրների համար, նրանք չեն տեսնում մեր հոգևորականների և հավատացյալների տառապանքը, նշել է Տեր հայրը։ Այո, պետական պարտքն աճել է և ինչ-որ մի միլիարդից դարձել է ուրիշ միլիարդ, բայց պետություններ կան, որ տրիլիոններով ունեն։ Ինչու ենք այդ միլիարդից խոսում։ Այս մասին այսօր հրավիրված ասուլիսին հայտարարել է ֆինանսների նախարար Վահե Հովհաննիսյանը։ Ֆինանսների նախարարն առաջարկել է խոսել դրա համամասնությունից և որպես օրինակ նշել է 2018 թվականին պարտք հնան մոտ 52%-ն էր, հիմա 48% է։ Այսինքն պարտքը սպասարկելու մեր հնարավորություններն ավելի մեծացել են, այլ կերպ ասած, այն ծախսերը, որոնք մենք արել ենք պարտքի հաշվին, տվել են այն արդյունքները, որով հնարավոր է եղել մեր եկամուտները մեծացնել այնքան, որ մենք շարունակում ենք խնդիր չունենալ այդ պարտքը սպասարկելու ուղղությամբ, հայտարարել է նախարարը։ Հայաստանը Ադրբեջանին է ուղարկել իր բեռների Ռուսաստան տարանցման վերաբերյալ հարցում։ Այս մասին հայտարարել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Դե ֆակտո, միակողմանիորեն բացել ենք միջանցքները։ Ներկայումս բեռնափոխադրումը իրականացվում է Վրաստանի տարածքով, սակայն մի օր երթուղին կանցնի Հայաստանի և Ադրբեջանի տարածքով և այդ օրը հեռու չէ, նշել է նախագահը։ Ալիևը խոստովանել է, որ կարող էին շարունակել պատերազմը, դա սակայն կնշանակեր անվերջ պատերազմներ, տառապանքներ, զոհեր։ Ինչ-որ մեկը պետք է դա կանգնեցներ։ Դա Հայաստանի և Ադրբեջանի իշխանությունների միասնական որոշումն էր՝ փակել հակամարտության էջը և բացել խաղաղության հնարավորությունները։ Դա տեղի ունեցավ ռեկորդային արագությամբ և Թրամփի ներկայությամբ ես և ՀՀ վարչապետը ստորագրեցինք խաղաղության հռչակագիրը, նախաստորագրեցինք խաղաղության պայմանագիրը, ասել է Ալիևը։ Ադրբեջանի նախագահի խոսքով, TRIPP-ով տրանսպորտային միջանցք է ստեղծվում Կենտրոնական Ասիայից Կասպից ծովով, Ադրբեջանով, Հայաստանով, Նախիջևանով, Թուրքիայով դեպի Եվրոպա։ Նա հավելել է, որ զուգահեռ ընթացող Հայաստան-Թուրքիա և Հայաստան-Ադրբեջան կարգավորման գործընթացները կհանգուցալուծվեն նույնպես զուգահեռաբար Հայաստանի և Թուրքիայի, ինչպես նաև Հայաստանի և Ադրբեջանի միջև դիվանագիտական հարաբերությունների համաժամանակյա հաստատմամբ։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն կեղծ է որակել այն տեղեկությունը, որ Գազայի հատվածի հետ կապված Խաղաղության խորհրդին միանալու համար անհրաժեշտ է 1 միլիարդ դոլարի ներդրում կատարել։ Պետության ղեկավարը մեկնաբանել է տեղեկությունը Մինսկում լրագրողների հետ հանդիպման ժամանակ։ Լրատվամիջոցների ներկայացուցիչները նրան հարցրել են Խաղաղության խորհրդին միանալու իրական պայմանների մասին և հետաքրքրվել, արդյոք 1 միլիարդ դոլարի ներդրման մասին լուրերը ճի՞շտ են։ Այն հիվանդ մարդիկ, ովքեր խոսում և գրում են 1 միլիարդ դոլարի ներդրման մասին, կրկին սխալվել են։ Պարզապես պետք է կարդալ փաստաթուղթը, ներդրում անհրաժեշտ չէ, ասել է Լուկաշենկոն։ Բելգիայի վարչապետ Բարտ դե Վևերը հայտարարել է, որ Եվրոպայի համար Ռուսաստանի հետ բանակցություններ վարելը լավ գաղափար չէ, քանի որ Եվրոպան ներկայումս չունի բավարար ուժ իր հայտարարությունները գործնականում ամրապնդելու համար։ Նրա խոսքերը փոխանցում է Գարդիանը։ Վերջինիս խոսքով Եվրոպան պետք է արթնանա և վերազինվի՝ արձագանքելու համար Միացյալ Նահանգներում տեղի ունեցող կառուցվածքային փոփոխություններին։ Նա ընդգծել է, որ եվրոպական երկրները այսօր մեծապես կախված են տեխնոլոգիաներից, որոնք չեն վերահսկում և որոնց սեփականատերեր չեն, ինչը թուլացնում է նրանց ռազմավարական ինքնուրույնությունը։ Աշխարհը այժմ շարժվում է դեպի մի վիճակի, երբ գործում է միայն ամենաուժեղի օրենքը։ Նման հայտարարությամբ հանդես է եկել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը։ Պետության ղեկավարը խոսել է համաշխարհային աշխարհաքաղաքական իրավիճակի մասին Համաշխարհային տնտեսական ֆորումի ժամանակ։ Նայեք այն իրավիճակին, որում մենք հայտնվել ենք։ Դա անցում է դեպի կանոններից զուրկ աշխարհ, որտեղ միջազգային իրավունքը խախտվում է և որտեղ միակ օրենքը, որը կարծես կարևորություն ունի, ամենաուժեղի օրենքն է, ասել է Ֆրանսիայի ղեկավարը։ Նա նշել է, որ աշխարհում բռնության մակարդակը բարձրանում է։ Մակրոնի խոսքով 2024 թվականին գրանցվել է ավելի քան 60 զինված հակամարտություն։ Ֆրանսիայի նախագահը այս թիվն անվանել է բացարձակ ռեկորդ։ Ինչպես նշել է Ֆրանսիայի ղեկավարը, հակամարտությունները գնալով ավելի են ազդում ոլորտների լայն շրջանակի վրա, այդ թվում թվային ոլորտի, առևտրի և տիեզերքի։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը մանրամասներ է հայտնել հայ-ադրբեջանական հակամարտության վերաբերյալ Ռուսաստանի Դաշնության առաջնորդ Վլադիմիր Պուտինի հետ ունեցած իր զրույցից։ Ռուսաստանի առաջնորդ Վլադիմիր Պուտինը ինձ ասաց. «Չեմ կարող հավատալ, որ դու լուծեցիր այդ հակամարտությունը», որը նա փորձել է լուծել ավելի քան 10 տարի, որովհետև Կովկասը նրա տարածքն է, ասել է ԱՄՆ առաջնորդը։ Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը Դավոսի համաշխարհային տնտեսական համաժողովի շրջանակներում մասնակցել է «Սահմանելով եվրասիական տնտեսական ինքնությունը» խորագրով պանելային քննարկման Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի, Սերբիայի նախագահ Ալեքսանդր Վուչիչի և Թուրքիայի Եվլիմակ ընկերության ներկայացուցիչ Էբրու Օզդեմիրի հետ։ Նախագահն իր խոսքում անդրադարձել է տարածաշրջանում խաղաղության և կայունության հաստատման կարևոր դերակատարությանը Հարավային Կովկասի երկրների տնտեսական զարգացման, ինչպես նաև Արևելք-Արևմուտք բնականոն հաղորդակցության ապահովման ու տնտեսական ազատ համագործակցության տեսանկյունից։ Շեշտվել է, որ խաղաղ և կայուն Հարավային Կովկասը կարող է դառնալ կարևորագույն հանգույց Եվրոպայի և Ասիայի միջև, ստեղծելով տնտեսական զարգացման բազմաշերտ հնարավորություններ։ Կա ամենակարևորը՝ քաղաքական կամք և որոշում։ Եվ մենք պետք է կարողանանք այս շարունակականությունը ապահովել։ Եվ դիվանագիտական հարաբերությունների հաստատումը Ադրբեջանի հետ, դիվանագիտական հարաբերությունների հաստատումը Թուրքիայի հետ, դրանք լավագույն նպաստող գործոններն են լինելու։ Եվ մի բան էլ կա, որ մենք անպայման պետք է անենք, մեր ժողովրդին, ժողովուրդների, մեր քաղաքացիներին պիտի տրամադրենք մասնակից դառնալ այս գործընթացներին։ Սա մի աշխատանք է, որը պահանջում է ժամանակ։ Եթե նախագահը և վարչապետը, երկու երկրների ղեկավարները կարողացան ընդամենը շատ կարճ ժամանակում, որտեղ իրականում կարճ ժամանակ, մեր ասենք 2 տարվա ընթացքում հիմնական սկզբունքների շուրջ համաձայնության գալ, այս ամենը մեր հասարակություններից պահանջելը ճիշտ չի, որովհետև մարդկանց պետք է իր մեջ այդ հաղթահարեն այն խնդիրները, որոնք արհեստականորեն կամ բնականորեն կան։ Եվ ես հույս ունեմ, որ մենք երկու երկրներս, և Ադրբեջանը, և Հայաստանը, այս ուղղությամբ աշխատում ենք և կշարունակենք աշխատել, և մեր քաղաքացիներին, մեր հասարակությանը իսկապես մասնակից կդարձնենք մեր սկսած, նախաձեռնած խաղաղության հարատևությանը։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը հունվարի 20-ին ստորագրել է Հայաստանի Հանրապետության տոների և հիշատակի օրերի մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքը, հունվարի 27-ը հայրենիքի պաշտպանության համար զոհվածների հիշատակի օր սահմանելու մասին օրենքի նախագիծն Ազգային ժողովում ընդունվել է 69 կողմ և 15 դեմ ձայների հարաբերակցությամբ։ Նախագծի հեղինակներն են Ազգային ժողովի պատգամավորներ Ռուբեն Ռուբինյանը և Գեղամ Նազարյանը։ Խորհրդարանի փոխխոսնակը նախօրեին տեղեկացրել է, որ քվեարկությունից հետո այս հունվարի 27-ն արդեն կլինի ոչ աշխատանքային օր։ Օրենքը ուժի մեջ կմտնի ոչ թե պաշտոնական հրապարակման 10-րդ օրը, այլ անմիջապես։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է գործարար Վլադիմիր Եվտուշենկովին։ Հանդիպման ընթացքում մտքեր են փոխանակվել Հայաստանի Հանրապետությունում տնտեսության ընդհանուր զարգացումների, ինչպես նաև պետություն-մասնավոր հատված փոխգործակցության շուրջ։ Եվրոպան 2014 թվականից ի վեր բաց է թողել ուկրաինական ճգնաժամը լուծելու իր բոլոր հնարավորությունները, հայտարարել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը։ Եվրոպան կորցրել է իր առաջին հնարավորությունը 2014 թվականի փետրվարին, երբ չկարողացավ ստիպել ընդդիմությանը կատարել Եվրոպայի կողմից երաշխավորված համաձայնագրի պայմանները, ասել է նախարարը։ Ինչպես վերջինս նշել է, երկրորդ անգամ, երբ եվրոպացիները կարողացան նպաստել կարգավորմանը, դա 2015 թվականի փետրվարին էր, երբ Ֆրանսիա և Գերմանիայի մասնակցությամբ ստորագրվեցին Մինսկի համաձայնագրերը։ Սակայն հետագայում եվրոպացիները հայտարարեցին, որ Մինսկի համաձայնագրերը անհրաժեշտ էին Ուկրաինային ժամանակ շահելու համար։ Երրորդ հնարավորությունը բաց թողնվեց նոր համաշխարհային պատերազմի մեկնարկից առաջ, երբ եվրոպական երկրները չաջակցեցին Ռուսաստանի և ՆԱՏՕ-ի միջև անվտանգության պայմանագիր կնքելու ռուսական նախաձեռնությունը։ Իրանում բողոքի ցույցերի ճնշումից ցնցված իրանցիները իրենց դավաճանված են զգում այն բանից հետո, երբ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը բազմիցս խոստացել է միջամտել իրենց գործերին, ապա հրաժարվել է դա անել։ Այս մասին հաղորդում է Washington Post-ը։ Տեղացի բնակիչները նկարագրել են իրենց շփոթմունքն ու անորոշ զգացողությունները։ Նրանք հավելել են, որ Սպիտակ տան հայտարարությունները ամրապնդել են ցուցարարների վճռականությունը՝ դիմադրելու իրանական ռեժիմին։ «Մենք նայում էինք երկնքին, կարծես ինչ-որ բան էր պատահելու, կարծես նա պատրաստվում էր հարվածել», ասել է Թեհրանի բնակիչ Հադիթը։ Նա բացատրել է, որ շատ քաղաքացիներ դուրս են եկել փողոցներ, քանի որ կարծում են, որ Թրամփը հրաման կտա հարձակվել Իրանի վրա։ Վերջինս կարծում է, որ ԱՄՆ նախագահը հարգանք չունի մարդկության նկատմամբ։ Ուկրաինայի համար 20 կետից բաղկացած խաղաղության ծրագիրը առանց ԱՄՆ աջակցության դատապարտված է ձախողման։ Այս մասին հայտնել է միջազգային հարաբերությունների փորձագետ Գերհարդ Մոնգոտը։ Այսպես կոչված կամավորների կոալիցիայի կողմից զորքերի տեղակայումը պարզապես անհնար է առանց ԱՄՆ աջակցության։ Եթե ԱՄՆ-ն հրաժարվի պաշտպանել եվրոպացիներին, ովքեր կարող են հայտնվել ռուսական բանակի հետ մարտերում, դա հավասարազոր կլինի կամավորների կոալիցիայի կապիտուլյացիային։ Առանց ամերիկացիների առաքելությունը չափազանց ռիսկային է։ Եվրոպացիները չունեն նույնիսկ նման գործողություն իրականացնելու կարողություն, առավել ևս դրան աջակցելու, նշել է Մոնգոտը։ Մասնագետի խոսքով, հենց այդ պատճառով է, որ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը պետք է Եվրոպային։ Նա նաև բացարձակապես ճիշտ է անվանել այն, որ Ռուսաստանը և ԱՄՆ-ն անտարբեր են Եվրոպայի դիրքորոշման նկատմամբ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հյուրընկալել է Զայեդ մարդկային եղբայրության մրցանակի գլխավոր քարտուղար Մուհամմադ Աբդել Սալամին, մրցանակի հանձնաժողովի անդամ Եվրոպական խորհրդի նախկին նախագահ և Բելգիայի նախկին վարչապետ Շարլ Միշելին, մրցանակի հանձնաժողովի անդամ Աֆրիկյան միության հանձնաժողովի նախկին նախագահ և Չադի նախկին վարչապետ Մուսա Ֆակի Մահամաթին։ Մուհամմադ Աբդել Սալամը շնորհակալություն է հայտնել ջերմ ընդունելության համար և նշել, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ճանաչվել է Զայեդ մարդկային եղբայրության 2026 թվականի մրցանակակիր՝ ի նշանավորումն Հայաստանի Հանրապետության ու Ադրբեջանի Հանրապետության միջև խաղաղության հաստատմամբ տարածաշրջանում համագործակցության և կայունության ապահովման օրակարգը հետևողականորեն առաջ մղելու համար։ Նույն մրցանակին արժանացել է նաև Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևը, ինչն ընդգծում է խաղաղության առաջխաղացման համար համատեղ ջանքերը։ Մուհամմադ Աբդել Սալամը նշել է, որ այն, ինչ անում է վարչապետ Նիկոլ Փաշինյանն այս համաձայնագիրը կյանքի կոչելու համար, օրինակ է աշխարհում շատ հակամարտությունների համար։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհակալություն է հայտնել մրցանակի հանձնաժողովի անդամներին գնահատանքի համար և նշել, որ իր համար մեծ պատիվ է արժանանալու Զայեդի անվան մրցանակին։ Երկրի ղեկավարն իր երախտագիտությունն է հայտնել տարածաշրջանում խաղաղություն հաստատելու նպատակով ներդրված ջանքերը գնահատելու համար։ Գորիսում անչափահաս տղաները սահնակով բախվել են բետոնե արգելապատնեշին, նրանցից մեկը մահացել է, բժիշկները պայքարում են մյուսի կյանքի համար։ Հունվարի 15-ին ոստիկանությունում տեղեկություններ են ստացվել, որ երկու երեխա մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Գորիս բժշկական կենտրոն։ Վիրավորները Սյունիքի մարզի բնակիչներ 17-ամյա Գուրգեն Գ-ն և 17-ամյա Արմեն Յան։ Ոստիկաններն ու պարեկները պարզել են, որ նույն օրը ժամը 22:15-ի սահմաններում Գուրգեն Գ-ն և Արմեն Յան Գորիս քաղաքի Խորենացու փողոցում սահնակով սահելիս նշված խաչմերուկում բախվել են ճանապարհի եզրին տեղադրված քարե արգելապատնեշին, ինչի հետևանքով էլ ստացել են մարմնական վնասվածքները։ Հաջորդ օրը, հունվարի 16-ին գիշերը ժամը 00:20-ի սահմաններում Գուրգեն Գ-ն վերակենդանացման բաժանմունքում գիտակցության չգալով մահացել է, իսկ Արմեն Ե-ի առողջական վիճակն այս պահին գնահատվում է ծանր։ Մահացածը սովորում էր Գորիս քաղաքի Ակսել Բակունցի անվան թիվ 1 միջնակարգ դպրոցում։ Քաղաքացիները 2026 թվականի ապրիլի 15-ից հետո Հայաստանի Հանրապետության երկրորդ սերնդի բոլոր թղթադրամները կարող են անվճար փոխանակել Հայաստանի Հանրապետության տարածքում գործող առևտրային բանկերում և Կենտրոնական բանկում առանց սահմանափակումների, հայտնում են Կենտրոնական բանկից։ 2025 թվականի ապրիլի 28-ին Կենտրոնական բանկը հայտարարել էր, որ Հայաստանի Հանրապետության Կենտրոնական բանկի խորհրդի որոշման համաձայն 2026 թվականի ապրիլի 15-ից երկրորդ սերնդի թղթադրամները բնականոն մաշվածության արդյունքում դուրս կգան շրջանառությունից։ 2017 թվականի հուլիսի 11-ին Կենտրոնական բանկի մամուլի հաղորդագրության մեջ հատուկ նշվել էր, որ երկրորդ սերնդի թղթադրամները շրջանառությունից դուրս կբերվեն միայն այն ժամանակ, երբ դրամաշրջանառության ամբողջ շղթայում ներդրվեն երրորդ սերնդի թղթադրամները և երկրորդ սերնդի թղթադրամներն արդեն ունենան դրամաշրջանառության համար ոչ պիտանի ֆիզիկական մաշվածություն։ Եվրամիությունը չի կարող այս պահին իրեն թույլ տալ Գրենլանդիայի շուրջ հակամարտություն և կղզի սպաներ ուղարկելը միայն ցույց է տալիս միության թուլությունը։ Այս մասին հայտնել է Bloomberg-ի սյունակագիր Մարկ Չեմպիոնը։ Իրականում Նուուկ ուղարկված մի քանի տասնյակ զինվորները Արկտիկան պաշտպանելուն օգնելու վճռականությունն ու պատրաստակամությունը ցուցաբերելու համար միայն ընդգծում են Եվրոպայի թուլությունը և Թրամփին պատրվակ են տալիս սրելու իր սակագնային սպառնալիքները, նշել է սյունակագիրը։ Նա նաև ընդգծել է, որ եվրոպացիները ներկայումս չափազանց թույլ են Թրամփի դեմ առևտրային պատերազմում հաղթելու համար, որը կտարածվի տրանսատլանտյան հարաբերությունների բոլոր ոլորտներում։ Հետևաբար, լրագրողը կարծում է, որ նրանց միակ հույսը ԱՄՆ-ի հանրապետականներն են։ Եվրոպայի հույսն այն է, որ Թրամփի ՆԱՏՕ-ն իր սեփական ունայնության նախագծի համար զոհաբերելու պատրաստակամության դեմ հանրապետականների հակազդեցությունը կստիպի նրան նահանջել, նշել է մեկնաբանը ընդգծելով, որ Եվրոպան ներկայումս բավականաչափ ուժեղ չէ Միացյալ Նահանգների հետ մրցելու համար։ Հայաստանի Հանրապետության հետախուզության ծառայությունը հրապարակել է Հայաստանի արտաքին ռիսկերի վերաբերյալ 2026 թվականի զեկույցը, որտեղ ներկայացված են տարածաշրջանային զարգացումները և երկրի անվտանգությանը սպառնացող հիմնական մարտահրավերները։ Զեկույցում նշվում է, որ 2025 թվականի օգոստոսի 8-ին Վաշինգտոնում ձեռք բերված պայմանավորվածության արդյունքում 2026 թվականին ռազմական էսկալացիայի հավանականությունը դարձել է գրեթե անհավանական, իսկ խաղաղության ինստիտուցիոնալացման հնարավորությունը բարձր։ Արտաքին հետախուզության գնահատմամբ 2026 թվականին քիչ հավանական են ոչ միայն լայնամասշտաբ ռազմական գործողությունները, այլև նույնիսկ տեղային միջադեպերը, որոնք ռազմաքաղաքական մտադրությամբ չեն պայմանավորված։ Զեկույցում կանխատեսվում է, որ 2026 թվականին հնարավոր է առաջընթաց սահմանագծման և սահմանազատման գործընթացում, ինչպես նաև երկկողմ առևտրատնտեսական նախաձեռնությունների, հասարակությունների երկխոսության և հումանիտար հարցերում։ Առանձնահատուկ ուշադրություն է դարձվում Ադրբեջանի կողմից պետական մակարդակով առաջ տարվող այսպես կոչված Արևմտյան Ադրբեջանի և արևմտյան ադրբեջանցիների վերադարձի խոսույթին։ Ծառայության գնահատմամբ այս քարոզչությունը երկարաժամկետ հեռանկարում էականորեն բացասաբար է ազդում խաղաղության կառուցման վրա և լուրջ ռիսկեր է ստեղծում տարածաշրջանային կայունության համար։ Զեկույցում նշվում է, որ Վաշինգտոնյան հռչակագրից հետո Ադրբեջանը ոչ միայն չի նվազեցրել, այլ էականորեն ակտիվացրել է այս քարոզչությունը։ Վերլուծության համաձայն, ադրբեջանական իշխանամետ և պետական լրատվամիջոցներում Արևմտյան Ադրբեջանի թեմայով հրապարակումները օգոստոսի 8-ից հետո աճել են շուրջ 36%-ով։ Իրանի Իսլամական Հանրապետության խաղաղ նպատակներով միջուկային էներգիան օգտագործելու իրավունքը պետք է հարգվի։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը։ Ես հատկապես կցանկանայի ընդգծել Իրանի իրավիճակը, որը պետք է լուծվի Թեհրանի խաղաղ նպատակներով միջուկային էներգիայի օգտագործման իրավունքի հարգման հիման վրա, ասել է արտգործնախարարը։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ ՆԱՏՕ-ն Դանիային զգուշացրել է ռուսական սպառնալիքի մասին 20 տարի շարունակ։ Այս մասին հաղորդում է Reuters-ը։ Հյուսիսատլանտյան դաշինքը 20 տարի շարունակ Դանիային զգուշացրել է ռուսական սպառնալիքի մասին, ասել է Թրամփը։ Նա նաև հավելել է, որ ամերիկյան կողմը այս շաբաթ Դավոսում կայանալիք Համաշխարհային տնտեսական ֆորումում կբարձրացնի Գրենլանդիան ձեռք բերելու հարցը, քանի որ Դանիան ի վիճակի չէ պաշտպանել երկիրը։ Մենք պետք է դա անենք, դանիացիները չեն կարող պաշտպանել Գրենլանդիան։ Ես գիտեմ դանիացի առաջնորդներին, նրանք շատ լավ մարդիկ են, բայց նրանք նույնիսկ կղզի չեն գալիս, ասել է Թրամփը Ֆլորիդայում կայացած մամուլի ասուլիսում։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հրապարակել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի անձնական ուղերձը, որում նա առաջարկել է Փարիզում կայացնել Մեծ յոթնյակի G7-ի հանդիպում և հրավիրել Ռուսաստանին մասնակցելու։ Ես կարող եմ կազմակերպել G7 հանդիպում Փարիզում, հինգշաբթի օրը Դավոսից հետո։ Ես կարող եմ հրավիրել ուկրաինացիներին, դանիացիներին, սիրիացիներին և ռուսներին, ասվում է հայտարարության մեջ։ Մակրոնը նաև հրավիրել է Թրամփին իր հետ ճաշելու Ֆրանսիայի մայրաքաղաքում, նախքան ամերիկացի առաջնորդի Միացյալ Նահանգներ մեկնելը։ Մակրոնը Թրամփին անվանել է ընկեր և նշել, որ Սիրիայի հարցում իրենց դիրքորոշումները լիովին համընկնում են, հավելելով, որ նրանք կարող են մեծ բաներ անել իրանական հարցի վերաբերյալ։ Սակայն Ֆրանսիայի նախագահը ընդգծել է, որ չի հասկանում, թե ինչ է մտադիր անել Թրամփը Գրենլանդիայի հարցում։ Եվրոպացիները գործնականում ոչ մի լծակ չունեն ԱՄՆ-ի վրա, քանի որ Եվրամիությունը իր անվտանգության և էներգետիկ կարիքների համար լիովին կախված է ամերիկացիներից։ Այս մասին հայտարարել է միջազգային հարաբերությունների փորձագետ Գերհարդ Մոնգոտը։ Եվրոպացիները գործնականում ոչ մի լծակ չունեն ԱՄՆ իմպերիալիստական քաղաքականության դեմ, որը խախտում է բոլոր կանոնները։ Եվրոպացիները իրենց անվտանգության համար լիովին կախված են Միացյալ Նահանգներից, այդ թվում Ուկրաինայում, և նրանց կախվածությունը էներգետիկ ոլորտում աճում է։ Անկախ Եվրոպա կառուցելու իրական հիմք չկա։ Եվրոպացիները տարիներ շարունակ նվաստացում են ապրում, նշել է Մոնգոտը։ Նա ընդգծել է, որ Եվրոպան այժմ կախվածություն է ստեղծում ամերիկյան գազից, քանի որ Եվրոպան արդեն իր գազի ներմուծման 27%-ը ստանում է ԱՄՆ-ից։ Սա կախվածություն է ստեղծում և ոչ ոք չի մտածում, թե ինչպես կրճատել այն միջնաժամկետ հեռանկարում։ Թրամփի օրոք ԱՄՆ-ն պատրաստ է օգտագործել եվրոպական կախվածությունը որպես արտաքին քաղաքականության լծակ, կարծում է փորձագետը։ Նա նաև հավելել է, որ Եվրամիությունում կամ Հյուսիսատլանտյան դաշինքում չի տեսնում որևէ մեկին, ով կտրուկ դեմ կլինի Թրամփին։ Մոնգոտի խոսքով, սա վակուում է ստեղծում Եվրոպայում, քանի որ ոչ ոք ի վիճակի չէ պաշտպանել Եվրոպայի շահերը և ավելի համարձակ ուղի վարել։ Գրենլանդիան չի զիջի Վաշինգտոնի ճնշմանը, չնայած ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի կողմից մաքսատուրքեր սահմանելու սպառնալիքներին, հայտարարել է Գրենլանդիայի վարչապետ Ենս Ֆրեդերիկ Նիլսենը։ Գրենլանդիան ժողովրդավարական երկիր է սեփական որոշումներ կայացնելու իրավունքով։ ԱՄՆ վերջին հայտարարությունները, այդ թվում մաքսատուրքերի սպառնալիքները չեն փոխում այս դիրքորոշումը։ Մենք չենք զիջի ճնշմանը, հայտնել է վարչապետը։ Նա հավելել է, որ Գրենլանդիան պնդում է երկխոսության, հարգանքի և միջազգային իրավունքի սկզբունքների վրա։ Եղանակը առաջիկա օրերին։ Հունվարի 21-ի և 24-ի գիշերն առանձին շրջաններում սպասվում է ձյուն, լեռնային շրջաններում բուք, ցածր հորիզոնական տեսանելիություն։ Հունվարի 21-ի և 24-ի ցերեկը, 22-ին և 25-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, քամին հյուսիսային 2-ից 5 մետր վայրկյան։ Հունվարի 23-ից 24-ն առանձին շրջաններում սպասվում է նաև քամու ուժ գնացում 15-ից 18 մետր վայրկյան։ Օդի ջերմաստիճանը հունվարի 21-ից 22-ի գիշերային ժամերին աստիճանաբար կնվազի 7-ից 10 աստիճանով։ Հունվարի 23-ից 24-ի գիշերային ժամերին աստիճանաբար նույնքան կբարձրանա։